Երեք տարբեր հարթությամբ բեմահարթակի վրա երիտասարդների կազմած 6 բերդերով սկսվեց հայկական պարի երեկոն Լոս Անջելեսի հայտնի Dolby թատրոնում։ Գևորգյան պարի ակադեմիան տոնում է հիմնադրման 30-ամյակը։ Մի քիչ ուզված եմ, կարծես 3 լիներ, 7 աշակերտով սկսվեց մեր պարի դպրոցը։ 30 տարի հետո տոնում ենք այս հեղինակավոր դահլիճում 700 աշակերտով 3 բեմահարթակով 30-ամյակը։ Գևորգյան պարի ակադեմիան ամենամյա համերգով 3000 հանդիսատես ունեցող Dolby թատրոնում է հանդես գալիս արդեն 7-րդ տարին, ընդ որում Լեփլեցուն դահլիճում։ Վարդան Գևորգյանը հիշում է առաջին համերգը Լոս Անջելեսի եկեղեցիներից մեկում։ Կնոջ Սիրանուշի հետ այն ժամանակ դասավանդում էին նաև հայկական դպրոցներում, հայրենիքից հեռու ապրող պատանիներին փոխանցելով Հայաստանի հեղինակավոր պարախմբերում ստացած փորձը։ Մենք այսօր հպարտանում ենք իրենցով, մեր աշխատանքով, մեր դրսում լինելու, բայց այս ձևով ներկայանալու աշխարհին մենք լավն ենք, ու թող աշխարհը մեզ այսպես տեսնի, այսպիսի դահլիճներում, այսպիսի տրամադրությամբ, այսպիսի հայրենիքին նվիրված մթնոլորտով։ Վարդան եւ Սիրանուշ Գևորգյանները ծանոթացել են պարուսույց Սուրեն Գյանջումյանի խմբում, երկար տարիներ միասին պարել պարի պետական եւ բարեկամություն համույթներում։ Պարը նախաճույք էր, հետո դարձավ կենսակերպ ու մասնագիտություն, իսկ այժմ մեր ամբողջ կյանքի զբաղմունքն է, ասում է Վարդան Գևորգյանը։ Նրա խոսքով շատ ամերիկահայ երիտասարդների կյանքում նույնպես պարը որոշիչ դեր է ունենում։ Սա մի տեղ է, որ պատճառ է հանդիսանում իրար հետ շփում ունենալու։ Երբ երիտասարդների իշխանամուսնական զույգեր ունենք, իրենց երեխաներն են արդեն գալիս շաբաթը 2 անգամ այցելում են մի տեղ, որտեղ կտրվում են on-line վիճակից եւ անպայման հաղորդակցվում են իրենց ազգայինի երաժշտության հագուստների հայերեն շփվելու, հայերեն խոսելու, հայերեն մեծանալու այդ վիճակը եւ մեզ դա ուժ է տալիս։ Dolby-ի բեմում համերգի ժամեր առաջ Վարդան եւ Սիրանուշ Գևորգյաններն իրենց զավակների պարուսույցներ Սոնա եւ Ալեքս Գևորգյանների հետ միասին վերջին գլխավոր փորձն են անում 700 երեխայի նախապատրաստում տարվա ամենամեծ ելույթին։ Սա մի մեծ ընտանիք է, որտեղ այնքան սեր ու ջերմություն կա, այնքան հոգատարություն երեխաների նկատմամբ։ Սա իսկապես հրաշք լավ միջավայր է, որտեղ երեխաները կարողանում են ընկերանալ, հայ ընտանիքները մտերմանալ։ Սա կարևոր ու մեծ ձեռքբերում է համայնքի համար, որովհետև ոչ միայն պարել երաժշտություն, սեր, այստեղ մի մեծ գաղափար կա, որն է համայնքի եւ ընտանիքի գաղափարը, ու ես երջանիկ եմ, որ այսօր այս մեծ ընտանիքի մի մասն էլ ես եմ կազմում։ Ստեղծագործ ամբողջ հայկական culture-ը, հայկական մշակույթը երեխաներին սովորացնում են ապրեն, իսկապես ապրեն իրան։ Ահռելի աշխատանք է կատարվում behind the scene։ Այդքան երեխեք կառավարել, այդքան սեր տալ իրանց, դա մի այլ կարգի աշխատանք է։ Շատ շնորհակալ եմ։ Երկու աղջիկ ունեմ ու առաջինս երբ որ դարձավ 4 տարեկան երազում էի որ պետքա բերեի այստեղ այն անհամբեր ու իմ աղջիկա սենց առաջին մտնելուց հետո երազանքս էր որ երկրորդն էլ գար ու հիմա ուղղակի հիացած եմ որ ես երկուսին տեսնում եմ իրանց այստեղ շփումը հայ ընկերների հետ հայ մշակույթի հետ ծանոթանալ ամեն ինչ է իրանց համար ու իրանք սկսում են սիրել մեր ամեն ինչը հայկական մեր պարերը երաժշտությունը ոչ միայն պարել են սովորում այլ կարողանում են պահպանել հայկականությունը երեխաներ որոնք ծնվել են այստեղ, որոնք երբևէ չեն եղել Հայաստանում, կարողանում են պարել Քոչարի։ Սա ուղղակի ֆենոմենալ մի երևույթ է։ Գևորգյան պարի ակադեմիայի սաների համար Dolby-ում պարելը մեծ իրադարձություն է, սակայն միակ կարևոր ելույթը չէ։ Ակադեմիան հաճախ շրջագայում է Եվրոպայում, համերգներ տալիս Հայաստանում, հայկական պարարվեստը ներկայացնում տարբեր երկրներում ու ամերիկյան քաղաքներում կազմակերպվող միջոցառումների ժամանակ։ Լիլիթ Ցեթրակյան, Լուրեր, Միացյալ Նահանգներ։